Բարև ձեզ, բարև ձեզ հարգելի ժողովուրդ, բարև ազգ, բարև երկիր, այս հաղորդման վերնագիրն է հիբրիդային քաղաքացիական պատերազմ, որտեղ նախկին ներկա հիբրիդ մուտանտը պատերազմ է հայտարարել քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Այսօր ձերբակալվել է, կալանավորվել է Միգայել Աճապահյանը, սրբազան, և մեղադրանքը համենայն դեպս ըստ փաստաբանների հələ որ չի փոխվել այն հին մեղադրանքն է, որ Դանիել Իոաննիսյանը հրապարակել է իր պատին ցույց տալով, որ այդ հայտարարությունների հետ կապված, իբրև թե հեղաշրջման հայտարարությունների հետ կապված Դանիել Իոաննիսյանը ժամանակին դիմել է համապատասխան մարմիններին, նրանք կոնսուլտացիա են արել ԱԱԾ-ի հետ, քննչական կոմիտեի հետ և դատախազությունը կարծեմ պատասխանել է պաշտոնական նամակով Դանիել Իոաննիսյանին, որ Միգայել Աճապահյանի հայտարարությունների մեջ հանցակազմ չկա։ Սա տեղի է ունեցել 24 թվականին, այս նամակը, իսկ Միգայել Աճապահյանի հայտարարությունը դրանից էլ ավելի առաջ։ Ու հիմա այդ հայտարարության հետ կապված այլ մեղադրանք չի ներկայացվել։ Միգայել Աճապահյանին կալանավորել են։ Ես հասկանում եմ, որ կա ապօրինության որոշակի աստիճան, ես հասկանում եմ, որ սահմանադրության ոտնահարումով հնարավոր է որոշակի հետապնդումներ, բայց այս աստիճան, հիմա հատ գամ, ինչու՞մն է բանը, ես մի օրինակ էի բերել իմ ֆեյսբուքյան գրառման մեջ, որ սա կարծես երկվորյակները իրար հետ պատերազմում են, կռվում են, և երկվորյակ եղբայրներ իրար ցավացնելու համար, մեկը հորն է դանակահարում, որպեսզի այն մի եղբայրը ցավը զգա, մեկն էլ տառապանք պատճառելու համար պատասխան մորն է դանակահարում, որպեսզի այն մյուս եղբայրը տառապանք զգա։ Այս երկու եղբայրները երկվորյակ նախկիներն ու ներկաներն են, Նիկոլ Փաշինյանն է, քոչարյանական, սերժական ու նրանցից բխող ուժերով, նրանցից տարածության մեջ շարունակվող ուժերով։ Ինչ են անում նախկինները։ Նախկիններն ապականում են եկեղեցին քաղաքականության մեջ մտցնելով, իրանք չեն կարողանում, իրենք ոչինչ չկարողացան անել, իրանց դեմքով ժողովուրդը իրենց շան տեղ չի դնում, ու հիմա այդ մարդիկ փորձում են, քանի որ եկեղեցուն հարգանք կա, վստահություն կա, եկեղեցու միջոցով են փորձում, եկեղեցուն են ուզում շան տեղ դնեն, այսպես ասած, քանի որ իրենց շան տեղ չեն դնում, իրենք այդքան չկան, որ քաղաքական պրոցեսներ գեներացնեն, իրենք մերժված են, իրենք հերքված են, և իրենք ապականում են, պղծում են եկեղեցու հեղինակությունը։ Փաստ այն է, որ երեկ Միգայել Սրբազանին առաջադրեցին միասնական տեխնացու։ Միգայել Սրբազանը ինքն իր բերանով ասել է, որ Սերժն էլ Քոչարյանն է պետք է լքեն քաղաքական դաշտը։ Բայց Սերժի ու Քոչարյանի խմբակցությունները համաձայնում են իմպիչմենտի շուրջ, իբրև թե համաձայնության են գալի, որոշակի տարաձայնություններով, համաձայնության են գալի, որ Միգայել Սրբազանը թող լինի միասնական տեխնացու։ Ավելի լկտի, ավելի աներես, ավելի անամոթ քայլ պատկերացնում եք, այդ մարդն ասել է, պարոնայք, ռադ եղեք քաղաքական դաշտից, իրան բերման են ենթարկում կամ չգիտեմ ձերբակալում են, ինչ են անում, այս լկտիները փոխանակ ամոթ ունենան, նրանց արդեն Միգայել Սրբազանը ժամանակին ասել է, ռադ եղեք քաղաքական դաշտից, սրանք ասում են, ահա էս ինչ լավ է, կպել է, բռնել են այս մարդուն, եկեք թո դառնա ինքը միասնական տեխնացու։ Ու Միգայել Աճապահյանը պատասխանեց, որ խնդրում եմ իմ անունը մի շահարկեք քաղաքական կոնտեքստում, ես իմ հոգևոր ծառայությունից բավարարված եմ, ես իմ հոգևոր ծառայությամբ բավարարված եմ, պետք չի իմ անունը հիշատակել։ Ու սրանով իսկ հարվածի տակ էին դնում Միգայել Սրբազանին։ Այսինքն եթե միտեղ կարային Միգայել Սրբազանին բաց թողեին, ստորագրություն չհեռանալու մասին, նո լավ, չգիտեմ, տնային կալանք, բայց սրանք էլի
Եկեղեցու պարազիտի պես, տզրուկի պես, եկեղեցուց կախվելով, եկեղեցականից կախվելով, փորձում են իրենց գործը առաջ գցել, դրանով իսկ հարվածի տակ դնելով Միքայել Սրբազանին։ Դրանով իսկ դատավորի արդեն կանխակալ թելադրված որոշումը էլ ավելի ընդգծելով։ Իսկ որ դատավորը արդարադատությամբ չի վարվում, այլ Նիկոլ Փաշինյանով է վարվում, սա էլ է մյուս զավակի սրբապղծությունն է։ Ինչ անում Նիկոլ Փաշինյանը։ Նա էլ սրբապղծում է սահմանադրությունը, օրենքը, կարգը։ Նա էլ ոտնձգություն է անում, չարաշահում է իր ձեռը եղած իշխանությունը։ Նա էլ այդ մյուս կողմ, այսինքն այս մեկը եկեղեցու հետ ամոտիկ, եկեղեցու հետ հարաբերություններ ունի, եկեղեցուն է ապականում, այս մեկը սահմանադրությունն է ձեռը, իշխանությունն է ձեռը, հարկադրման լծակներն են ձեռը, մանդատ ունի, սա էլ սահմանադրությունն է ապականում, սահմանադրական կարգն է խախտում, դատավորների անկախությունն է չեզոքացնում, պատվերով ընտրողաբար արդարադատություն են սկսում իրականացնել։ Ինչա թե իրան են ենթարկվում այդ զորքերը, զինվորները, իրավապահները, այդ իրավապահներին այս պիղծ գործի մեջ է մտցնում։ Այդ մարդիկ եթալու են իրանց տուն, իրանց կանանց, իրանց ծնողների, իրանց երեխեքի աշկերին նայեն։ Ոնց են նայելու։ Պատմությունը այս հարցերը վեր է հանելու դեռ։ Ոչ միայն պարզապես որպես պատմագիտական տեսություն։ Պատմությունը սրանց անդրադառնալու է քաղաքական տեսանկյունից, իրավական տեսանկյունից, բարոյական տեսանկյունից, պատմությունը սրան դեր անդրադառնալու է։ Այդ մարդիկ ոնց են իրանց երեխեքի աշկերի մեջ նայելու։ Ասում են, պապա, այդ դու էիր այդ հրաման կատարողը։ Այսինքն սա էլ ստեղից Նիկոլ Փաշինյանի մասին է խոսքը։ Սա էլ այս կողմից ապականում է իրավունքը, օրենքը եւ սահմանադրությունը։ Ու ահա խնդրեմ, երկու մեծ ինստիտուտ երկրում, որոնք պիտի մեր համախմբման, միասնական ապրելու, իրար միշտ չուտելու, երկու հաշտարար հանրային տարաձայնությունները լուծելու համար, հոգևոր առաջնորդությունը եւ օրենքների իրավական, սահմանադրական առաջնորդությունը։ Այս երկուսն էլ քանդում են, ավիրում են որպես ինստիտուտ։ Ինչա թե ինչա իրանք հարցեր ունեն իրանց մեջ լուծելու։ Ահա թե ինչի եմ ասում, իդեպ էդի Նիկոլ Փաշինյանից հիբրիդային պատերազմ, յանի իրանք հիբրիդային պատերազմ են տանում։ Հիբրիդային պատերազմ են տանում բացահայտ դրա մասին խոսքի։ Այդ էժան դիշովկա զրույցները բանի մասին, չգիտեմ, եկեղեցու մասին, սրբազանների մասին եւ այլն, դրանք ինչի ես մեջ բերել։ Դու ղեկավար ես, դու պիտի նստես ասես, սենց է օրենքը, սենց է կարգը, ես օրենքի տառին համապատասխան վարվում եմ, ես լիազորված եմ այս ինչ բաներն անել, ես չգիտեմ, սահմանադրությամբ պարտավորված եմ ներքին կայունություն ապահովել, ներքին անվտանգություն, արտաքին անվտանգություն, սահմանների անձեռնխելիություն եւ այլն, եւ ես իմ լիազորություններն եմ իրականացնում։ Facebook-ում այդ էժանագին, այդ մեկնաբանությունները, այդ գրառումները, դրանք ինչ կապ ունեն երկրի գործադիրի առաջնորդի հետ, գործադիրի ղեկավարի հետ, ինչ կապ ունեն։ Ոչ մի կապ չունեն։ Այսինքն ցանկացած մեկով երկրի ղեկավարը, հարց չկա, խախտում կա, գնում են խախտման հետևից։ Այդ ինչ կապ ունի այդ գրածը, ավելին Նիկոլ Փաշինյանը ինչ է գրում, իբրև թե ծաղրում է, կայֆավա տալնում մարդկանց վրա, այ մարդ դու իրավու, էդի նույնը որ դատավորը դատարանի ժամանակ սկսի Մեղադրյալին կամ Ամբաստանյանին ծաղրել, այ մարդ։ Ծաղրել, կայֆավա տլնել, ասենք փաստեր կա դեմը դրա, չի կարա, դա իրավունք չունի տենց բաներ անի, նա կոնկրետ լիազորություն ունի, դրա շրջանակից դուրս չի կարա գա։ Ուզում ես Facebook-ում ստատուս գրես, հրաժարականը գրի, ռադդ քաշի գնամ միտեղ վերընկի, գրի ինչ ուզում ես գրի։ Դու ինչ իրավունքով ես օգտվում շարքային քաղաքացու լիազորություններից, արտոնություններից, այդ թվում հայհոյանք անելու։ Հիմա էլ բան է գրել Նիկոլ Փաշինյանը իր պատին, հուլիսի 1-ից եկեք հայհոյանք չանենք, էշի գլուխ, այդ դու պետք է հայհոյանք չանես, ես միշտ էլ հայհոյելու եմ, միշտ, որովհետև կրկնում եմ, ժողովուրդ ջան,
Իշխանությունը ունի հարկադրման մանդատ։ Իշխանությունը կարա օրենք անի ու դա ոստիկանությամբ, չգիտեմ, այլ ուժերով պարտադրի մարդկանց, հարկերբ վերցնի մարդկանցից, չգիտեմ, պահանջի այսպես չանել, այնպես անել, պարտադրի ոստիկանությամբ, ով էլ չենթարկվի նրանց տուգանքի ենթարկի կամ ձերբակալի, նա այս դերաբաշխումը, ժողովուրդ եւ իշխանություն։ Իշխանությունը ունի հարկադրման բազմաթիվ լծակներ։ Ժողովուրդը հարկադրման ոչ մի լծակ չունի, ընտրությունից ընտրություն, ոչ մի օրինական լծակ չունի, որ կարողանա վեր կենա եւ իր սրտով չվարվող, իր լեգիտիմությունը չարաշահող իշխանություններին պատասխան տա։ Միակ հարկադրման լծակը, որ շարքային մարդկանց ձեռքին կա, դա բարոյական ճնշում գործադրելն է։ Միայն շարքային մարդիկ վարչապետին, ԱԱԾ-պետին, ներքին գործերի նախարարին, չգիտեմ ուժային այլ կառույցների ղեկավարներին եւ այդ կառույցների անդամներին չեն կարող որևիցե մի ձևով բռնության միջոցով պարտադրել իրենց կամքը։ Այս կողմը, իշխանական կողմը, հենց բռնության միջոցով կարա իր կամքը պարտադրի եւ ոչ ոք չի կարա նրանց դրանում մեղադրի։ Այդպիսին է օրենքը։ Շարքային քաղաքացին միայն բարոյական պատասխան կարող է տալ դրան եւ այդ բարոյական պատասխանի մեջ է մտնում հայհոյանքը, որպեսզի իշխանությունը իրան պահի այնպես, եթե այդ հայհոյանքից իհարկե ազդվում է, որ այդ հայհոյանքով ինքը շողլիչ չընկնի։ Հայհոյանքը այն գործիքն է շարքային քաղաքացու ձեռքին, որով ինքը հարկադրման լծակով օժտված իշխանություններին պահում է որոշակի սահմանների մեջ, հակադարձում է նրանց ճնշումներին, այլ լուծակ չունի մարդը, այնպես չի, որ ձեզ ասեն ամոթ ձեզ, դուք դրանից ազդվելու եք, դուք այն կարգի փիս մամայի տղա եք, որ ձեզ ամոթանքը ոչինչ չի փոխում, ձեզ մինչև հայհոյանքը մինչև վերջ չասեն, դուք չեք ազդվում։ Ահա թե ինչու հանրային բարոյական ճնշումը լեգիտիմ է, նույնիսկ օրինական է։ Ահա թե ինչու միջազգային մարմինները ձեզ հարկադրեցին են հայհոյանքը քրեականացնող օրենքը հանեք, փոխեք, չի կարա տենց բան լինի։ Դու մարդկանց հրաման ես տալի, գնում հազարներով կոտորվում են։ Նրանք չեն կարող հրաման տալ, դու գնաս կոտորվես։ Նրանք ընդամենը կարող են ի պատասխան հայհոյել։ Դու մարդկանց հրաման ես տալի, քաղաքական որոշումներ ես կայացնում, մարդիկ հազարներով, 100,000-ով տուն տեղ կորցնում են։ Եթե մի հոգու ես այնպես անեմ, որ նրա տուն տեղը կկորցնի, ինձ կդատեն չգիտեմ քանի տարով։ Բայց 100,000 մարդու տուն տեղը կորցրել են քո վարած կամ ձեր վարած քաղաքականության հաշվին։ Ու հիմա այդ մարդիկ չեն կարող մի հրաման տալ, դուք էլ ձեր տունն ու տեղը կորցնեք, դուք էլ դառնաք որբ եւ այրի, չեն կարող։ Ինչ կարող են հակադարձել, միայն բարոյական ճնշում, միայն հայհոյանք, հետևաբար, այդ միտքը, որ եկեք հուլիսի 1-ից այլևս ուրիշ ձև խոսանք, էլ հայհոյանք չկիրառենք, ծոծրակդ կտեսնես, ծոծրակդ կտեսնես, քեզ հայհոյել են, հայհոյելու են եւ միշտ հավիտյանս հավիտենից դու ինքը քո անունը լինելու է հայհոյանք, քո անունը լինելու է հայհոյանք, հավիտյանս հավիտենից, էդի հիշի։ Նիկոլ եւ Փաշինյան անունները իրար կողքի, հավիտյանս հավիտենից լինելու են հայհոյանք այս ազգի համար, հիշեք սա։ Եթե նույնիսկ դու, չգիտեմ, ազգի անկախությունը, ինքնիշխանությունը ՏՌՖ վերականգնում այդ ճանապարհին։ Այդ նույնը կարելի էր վերականգնել առանց այս աստիճան պոռնկանալու։ Առանց դրա կարելի էր այս ամեն ինչը անել։ Տաղանդ է պետք դրա համար։ Պիտի տաղանդավորներին թողեիր, որ առաջ գան։ Ոչ թե տաղանդավորների դեմը կդրես, ապիկարներ ռիդին հավաքես կողքդ, տգետ, անգրագետ, գազելի ճիշտեն պադավատ նստեն։ Այս կադրերին հավաքելով
Երկիր էդել այս տեսակ ցնցումների ու փորձությունների դեմ կանգնած երկիր դու չէիր կարող առաջնորդել, դա հասկանալի է։ Ահա թե ինչի նույնիսկ այն դրական տեղաշարժերը, որոնք լինելու են քո օրոք, ժամանակը կգա ու կտեսնես, որ դրանք քեզ չեն վերագրվելու, դրանք ժամանակին են վերագրվելու, պայմաններին են վերագրվելու։ Նորմալ պատմագիտությունը էդի կասի։ Նորմալ պատմագիտությունը ասում է, կան շրջաններ, որոնք այսպես թե այնպես բերելու են այսպիսի արդյունք։ Գործող անձին փոխես մեկ այդ արդյունքը տենց լինելու է։ Հասունացել է պահը։ Ահա որոշակի դրական տեղաշարժեր պահը հասունացել է մեզ մոտ, որ տեղի է ունենում։ Դա շատ գլոբալ կոնտեքստում է բացատրվում, ոչ թե քո անձնական որոշումներով։ Սա այսպես։ Երկրորդ, այսինքն այդ հուլիսի 1-ի հարցը տենց պատասխան։ Հիմա տեսեք, ժողովուրդ ջան, ինչ պիտի անի վարչապետը։ Կուսակրոն են, կուսակրոն չեն, չէ կուսակրոն են, թե չէ, չէ կուսակրոն են, թե չէ։ Հիմա ես հարց եմ տալի, արդեն բուն վարչապետին, չգիտեմ, ԱԱԾ պետին, ներքին գործերի նախարարին, չգիտեմ, այդ քննչականին, դատախազին, դրանց վերաբերվող, ձեր սաղին վերաբերվող հարց եմ տալի։ Քաղաքական, իրավական, տնտեսական տեսանկյունից, ու հատկապես իրավական, հատկապես։ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը կույս են, նրանք իրավական տեսանկյունից կույս են, որ հիմա ազատության մեջ ֆրֆռում են, որ հիմա քաղաքականություն են իրականացնում, որ հիմա իրանց փողերով մեդիաներ են բանանում, հովանավորում, պատվիրում, հա? Նրանք կույս են, իրավական տեսանկյունից եմ հարցնում, նրանք կույս են, նրանք հանցանքներ չեն արել, նրանք չունեն այնպիսի հանցանքներ արած, որ ասենք մի 30 տարի կամ ցմա նրանց կալանքը հասնում։ Հարց, սա վերաբերվում է ձեզ, տիկին դատախազ, ԱԱԾ պետ, տիկին նախարար, ներքին գործերի, չգիտեմ ընդեղ էլ ինչ պարոնայք կան, եւ այդ թվում պարոն վարչապետ, որ հետաքրքրվում ես այդքան, թե եկեղեցական, այսինքն սոցիալական ինստիտուտի մի հատ սոցիալական ինստիտուտի ներկայացուցիչ կամ ներկայացուցիչներ կույս են թե չէ։ Դա քո գործը չի, դա քո լիազորությունների մեջ չի։ Քո լիազորությունների մեջ է։ Առնվազն երկու անուն եմ տալիս՝ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան։ Նրանք ցելկա են, հա? Հա? Նրանք հիմա ազատության մեջ ման են գալի, որտեղ սա օքեյ է իրանց հետ, իրանց անցյալի հետ։ Նույնը ես կասեմ Գագիկ Ծառուկյան, Կարեն Կարապետյան միջև էս վերջի 7 տարին, Արամ Սարգսյան, նրանք ցելկա են, նրանք խնդիր չունեն իրավապահ համակարգի հետ, նրանց անցյալում չեպե չկա, սա է ձեր գործը։ Ձեր գործը այս թվարկածս անձանց ու էլի հարյուրավոր մարդկանց հետևից գնալն էր։ Ձեր գործը այս մարդկանց արարքների, նրանց հարստության հետևից գնալն էր։ Ու այդ հարստությունը միայն այն չէ, որ մի հատ ջիպ մեքենա է վերադարձվել, կամ մի հատ տնամերձ հողամաս, կամ մի հատ պատմամշակութային շենք, կամ մի քանի հազար մետր, կամ մի քանի հեկտար անտառի տարածք է վերադարձվել պետությանը։ Այդ հանցանքները, հիմա ես գնամ, հանցագործություն անեմ, գողություն անեմ, գալու եք ինչ անեք, այդ իմ գողոնը վերադարձնելու եք, ինձ էլ ասեք Հայկ ջան, մանարի, ֆրֆռա, կալանավորելու եք, չէ, բա այդ մարդիկ երկիր են գողացե, բանակ են գողացե, բանակ, ինչ, ապօրինի գույքը վերադարձվեց, ու օքեյ, վերջ, Բա հետևանքները, այդ ապօրինի գույքը, որ գողացվել է, այդ օրը տանգը տեղում չի եղել, սալյարկեն տեղում չի եղել, հրթիռները տեղում չեն եղել, տնտեսությունից է քամվել էդի, դա մարդկանց տնտեսական բարգավաճումը, քաղաքացիական հասունացումն է կանխել, անարդարության այդ մթնոլորտը դեզինտեգրացիա է բերել մեր շրջանում, ատոմիզացիայի է տարել մեր հանրությանը, այդ նույն անարդարության մթնոլորտը։ Մարդիկ միայն արդարության պայմաններում կարող են համագործակցել, համախմբվել եւ համագործակցել։ Եթե արդարություն չկա հարաբերություններում, ոչ ոքի հետ չի համագործակցի։
Եթե փոխադարձ վստահություն չկա հանրության մեջ, արդարության եւ իրավունքի հիմքի վրա, արդարության հիմքի վրա իրավունքի կոնտրոլով, եթե չկա, մարդիկ չեն համագործակցի, ահա մեր երկիրը 30 տարի քայքայվել է ներսից, հանրությունը փոխադարձ անվստահության մթնոլորտում խորթացել է իրարից, բաժանվել, պառակտվել, մի զգալի մասն էլ արտագաղթել է։ Բա այս հետևանքների համար ով պետք է պատիժ կրի եւ ով պետք է պատժի, երեխա ունի թե չէ։ Քարամյանը իր վրով մամուլում 100 անգամ ասել են, որ Սրբազանի տղա է։ Ինչ որ այ հալալ լինի այ մարդ։ Ավելի լավ է մարդիկ ծնվեն, քան չծնվեն։ Ընդհանուր առմամբ։ Հիմա Քարամյանը բա ձեն հանեիր։ Բա Քարամյանի հոր հետևից էս 7 տարի է, ինչ ես նստել, էտա իր։ Պաշտոնից պաշտոն ես տարել, պաշտոնից, բա հոր հետևից գնայր այ ընկեր։ Կանչեր նստստեիր ասեիր, հա ընկեր։ Ճիշտ է որ հերդ այդ Սրբազանը։ Ու կասեր հա։ Կամ կասեր չէ կհրնեիք հրապարակային կհերքեիք։ Կասեիք բամբասանքներ ա, տես բան չկա։ Գենետիկ անալիզ կանեիք, կապացուցեիք, որ տես բան չկա։ Այ ձեր ցավտը 7 տարի ուր էիք դուք։ Կուսակրոն եք տրռացնում։ 7 տարի ուր էիք։ Եկել է վերջի տարին ձեր իշխանությանը պայթի տրակի մի տարի է մնացել։ Պայթի տրակի, ձեզ էլ այդ ձեր հետ հիբրիդ, այդ ընդհանուր ձեր մուտանտին, նախկին ներկայիս հիբրիդին, որով հիբրիդային պատերազմ եք տանում քաղաքացիների դեմ, այդ ձեր մուտանտ հիբրիդին մի տարի բան է մնացել։ Պայթի տրակի։ Կույսեր նրանք իրավական տեսանկյունից, որ սենց հիմա ֆրֆրում, այդ դա է, ձեր պարտքը, դա պարտավոր եք դուք նրանց հետևից գնայիք ու արդարադատություն իրականացնեիք, իրավապահ գործունեություն եւ արդարադատություն պետք է իրականացնեիք, իրականացրել եք ոչ չեք իրականացրել, 3 միլիոն մարդ Հայաստանում կասի, այդ թվում ձեր համակիրները, կասեն, որ ոչ չեք իրականացրել, տերտեների հետևից ինչ ես ընկի այ ընկեր, տերտեներից ինչ եք ուզում, հեղաշրջում էր պատրաստվում, բացահայտեք ընկեր, ով էր պատրաստում, ինչ միջոցներով էր պատրաստում, բացահայտեք, հրապարակեք, հետև, էդի ինչ կապ ունի կուսակրոնությունից հետ, եթե նրանք կուսակրոն են, եթե նրանք այդ ուխտին հետևել են, ու հեղաշրջում են նախապատրաստում, վсё օքեյ է սաղ, էլի գնալու ես բռնես, չէ, եթե հեղաշրջում է նախապատրաստում, անկախ նրանից կուսակրոնության ուխտը պահել է, չի պահել, գնալու ես հետևից, բա գնա անգեր ջան, ինչ ես խորացեք, կույսա թե կույս չի, բա գնա անգեր, քո գործը, քո ֆունկցիան իրականացրու, առանց այս ժողովրդին իրար խառնելու, ռեյտինգ ես հավաքում, կրծվել է նորաձև, դեբիլների հավաքածու, կրթվում են, անկիրծներ, դուք նախ ժամանակ չունեք կրթվելու ու արդեն ուշ է անգեր, դուք ես երգիրը ընենց փորձությունների եք հանել, որ ուշ է։ Հիմա ընտրեմ հայ-թուրքական հարաբերություններին, Սաակաշվիլին հայտարարություն արել, որ Թուրքիայի հետ Հայաստանը պայմանագիր է կպել, սահման է բացում, դեսպանատներ են բացում եւ այլն։ Ես ողջունում եմ Թուրքիայի հետ հարաբերությունները։ Ես ողջունում եմ, ես էլ լինեմ, կգնամ Թուրքիայի հետ հարաբերությունների լավացման գիդեմ, բայց ինչ գնով, ինչ ես տալի, ինչի դիմաց։ Ես որպես քաղաքացի սա ուզում եմ իմանամ եւ ես եթե լինեմ իշխանություն ես պիտի հաշվետու լինեմ մարդկանց թե ինչ գին եմ տալի ինչի դիմաց Հորաստանից չեմ բերել այս երգիրը իսկ հիմա ես մի գին եմ բազմաթիվ բաներ կան մեր ամենի էմոցիոնալ ժողովուրդը կասի ցեղասպանություն բան ընդ նույնիսկ կարելի է Վիլսոնի իրավարար վճիռ որպես հայ-թուրքական սենց բաներ կարելի է բայց հիմա դնում եմ դրանք մի կողմ մի պարամետրի շուրջ եմ խոսում մի գնի մասին եմ ասում հայկական սահմանին հայ-թուրքական սահմանին 300 կիլոմետր կանգնած են ռուսական սահմանապահները անկախության պայքարի համար մենք պետք է ռուս սահմանապահներին դուրս մղենք այնտեղից օքեյ ախպեր ջան ճիշտ ես ասում ինչ անկախություն որ ռուսին չհանես քո սահմանից
Բայց արի մի քիչ խորը մտածենք։ Բացի այն դեբիլներին, որոնց մոտ կրթվել է նորաձևը, հիմա ես կրթված մարդ, արդեն իսկ կրթված մարդ, խոսում եմ ու շարունակում եմ կրթվել, հա։ Ես նոր չգիտեմ, որ կրթվել է նորաձևը։ Ես կրթվել եմ ու շարունակում եմ կրթվել։ Հիմա որպես կրթված մարդ, մինչև դուք այդ նորաձևության ստանդարտներին կհամապատասխանեք ձեր դեբիլանոցով, փորձում եմ հարց տալ։ Էդ ինչ սահման է։ Դա պարզապես ինչ-որ մի հատ Հայաստանի սահման է, որտեղ կանգնած են ռուս սահմանապահներ, որոնք մեր սուվերենության վրա ճնշում են գործադրում։ Դա մի կողմն է հարցի։ Մեդալի մյուս 30, դա նատոյական սահման է։ Դա նատոյի սահմանն է 300 կիլոմետր, որին կանգնած է ռուս սահմանապահը, նատոյի դեմ դիմաց։ Այդ ռուս սահմանապահը, որ կանգնած է, մեջքով այո, խանգարում է մեզ, բայց դեմքով, աչքերով, նա նայում է նատոյի աչքերին 300 կիլոմետր։ Ու հիմա դու ռուս սահմանապահին ընդից հանելով, դու բեռնաթափում ես նատոյական սահմանը ռուսական բանակից։ Ու ռուսական զորքերը հանգարցակի չքվում են ընդեղից մի ստորագրությամբ։ Հեսա Ռուսաստանի կողմից կնայեմ, թե Ռուսաստանն ինչ գին է ստեղ մեզ տալիս կամ մեզնից խլում։ Հեսա դրան կանրադառնամ։ ՆԱՏՕ-ն, որ քամագով ատոմային բոմբեր գցին, որ Իրանի վրա գցեցին են խորքային բոմբերից, ՆԱՏՕ-ն, որ այդ բոմբերից մի 6 հատ էլ Էսկոմի վրա գցի, չի կարա ռուսական սահմանապահներն, այսինքն ռուսական դրոշը, ռուսական զորքը 300 կիլոմետրով ազատել։ ՆԱՏՕ-ն դրա համար չի կարա դա անի։ Տեխնիկապես կարող է դա հնարավոր է ինչ որտեղ երևակայել, բայց դա աշխարհի վերջը կարելի է համարել։ Այդ տեսակ վտանգավոր օպերացիա կարա դա լինի բոլորիս համար։ Հետևաբար, պատկերացրու մի ստորագրությամբ դու մի հատ օպերացիա ես իրականացնում, որ ՆԱՏՕ-ն մի հսկայական ռազմական գործողությամբ կարող է չկարանա իրականացնի։ 300 կիլոմետր ռուսին հանում ես ՆԱՏՕ-ի սահմանից։ Սրա դիմաց ՆԱՏՕ-ն քեզ ինչ է տալի։ Այս առևտրի մեջ սա հաշվի առնվել է։ ՆԱՏՕ-ն իմ գրպանում ծանր է, ոսկի է լցած գրպանների, ու դա բեռ է ինձ համար։ Ես սարեն բարձրացնում այդ ոսկին գրպաններից մեջ, լցած է բեռ է, չեմ կարող տանեմ այ մարդ։ Բանը, այսպես ձուլակտորներ են, հա։ Հիմա այս ձուլակտորները ես կարամ շպրտեմ, թեթև բարձրանամ, ճիշտ է։ Բայց այդ ձուլակտորները, որ շպրտում եմ, կողից մեկն էլ դա գտնում է։ Այդ մեկը կարող է այդ ձուլակտորը միջև շպրտել, այդ մեկի հետ առևտուր անեմ։ Եվ հարց, որ որպես քաղաքացի ես պահանջում եմ քեզանից, ինչ է դրա դիմաց Հայաստանի Հանրապետությունը ստանում։ Չասես սուվերենություն։ Էդի մենք մեզնով, այդ ոսկին գցեցինք, թեթև ենք բարձրանում սարը։ Բայց հիմա ինձ հարց, այն ով որ վերցնում է այդ ոսկին, նա ինչ է տալի դրա դիմաց։ Թե էսի չենք հաշվում, միաչափ դեբիլներ ենք, միաչափ, երկրորդ, երրորդ, չորրորդ ուղղություններով չենք կարող մտածենք։ Երկրորդ կողմը հարցի, ոչ միայն դա ՆԱՏՕ-ի սահմանն է, դա բուն Թուրքիայի սահմանն է։ Թուրքիան կերազի, որ իր սահմանին 300 կիլոմետր Ռուսաստանը չլինի։ Այսինքն ՆԱՏՕ-ն իր հերթին Թրամփի համադայությամբ կամ Ամերիկայում ով որ կլինի նախագահ կամ ովքեր ընդեղ չգիտեմ ստվերային պետություն են, խորքային պետություն են, ինչ են, էդի այսօրվա թեման չի։ Թուրքիան էլ իր հերթին ստեղ ունի ստանալիք, շահում է։ Էլ եմ ասում, Վիլսոն բան թողում ենք մի կողմ։ Ցեղասպանություն բան էդել ենք հələ չեմ անդրադառնում դրանց։ Մի կոնկրետ բանի եմ անդրադառնում, շոշափելի հողի վրա։ Թուրքիայի սահմանից, երբ որ Թուրքիան որ շատ ուզի չի կարա ռուսներին իր սահմանից հեռու տանի։ Ինքը այդքան ուժ չունի։ Բա Հայաստանը մի ստորագրությամբ էդի Թուրքիայի համար անում է։ Սրա դիմաց Թուրքիան ինչ է տալի մեզ։ Այս բազարն արել ես։ Հետևությունների, եզրահանգումների, համաձայնությունների եկել եք, բա հրապարակի իմանանք այ ընկեր, թե այս շեշ գնաց է ուղակի տենց հանուն սուվերենության ոսկիները թափում ես ջեբիցդ։
Ոսկիները քո դիրքերն են։ Այդ բանակցություններում դա խաղարկվել է։ Դու այդքան կաս, որ այդպեսի բանակցություն անես, թե քեզ ոնց ասում են դու տենց անում ես։ Ու այս ինչ կապ ունի այսօրվա հետ։ Այս ամբողջ աժիոտաժը հենց սրա մասին է։ Հələ Միջանցքի հարցը չգիտեմ ինչ էս պայմանավորվել, հա։ Ասում է իրենես պետք է լինի ոնց որ Իրանի հետ է, բայց ոնց որ թե ուրիշ ձև է։ Հələ դա չգիտեմ։ Հələ դրան չեմ անդրադառնում, դա չգիտեմ։ Ուրիշ հարց։ Հիմա կան Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանը ստեղից որ դուրս է գալիս, այսինքն այսօր կանգնած է ՆԱՏՕ-ի հետ սահմանին։ Ռուսաստանը հայտնվում է միանգամից Դաղստանում, մի քանի 100, նույնիսկ 1000 կիլոմետր այն կողմ, մի քանի 100 կիլոմետր դեպի հյուսիս, միանգամից։ Ռուսաստանը ՆԱՏՕ-ի հետ այսօր աչք-աչքի կանգնած է, դեմք-դեմքի կանգնած է։ Երբ որ դու հանում ես, այնտեղ արդեն Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Ռուսաստանը հայտնվում է եսին որտե։ Ռուսաստանը գիտի, որ այս տեսակ մեծ լավություն ենք մենք անում, երբ որ իրան թողում ենք այս սահմանին։ Հələ որ իր պահվածքով չի երևում, որ գիտի։ Ռուսաստանն ինչ է առաջարկում, որ մենք իրանը տեղից չհանենք, եւս մի 10 տարով կամ 20 տարով։ Ես մեծավարի զրույց եմ անում, ես բազար եմ անում, որն է քաղաքականությունը, որն է դիվանագիտությունը։ Ես էշեշ չեմ խոսում, որ հա մեր հայրենիքն է, սուվերեն լինենք, խղճուկ դուսկի քո կնոջ դկա, Մակրոնը, սկիրա կնոջ հետ սուվերեն չի, այ մարդ, նա ինչ սուվերեն, Մակրոնը ինչ սուվերեն, նա մի կնոջ հանդեպ սուվերեն չի, նա ինչ սուվերեն, նա պետք է գար մեր սուվերենությունը սպասարկեր, հիմա նույն ձևի, եթե դες Մակրոնոտ բարեկամներ են, հա, որ ցանկացած պահի ամբողջ աշխարհի առաջ բանը քիթ բենին տալիս են։ Եթե այդ տեսակ, այդ չի քո ընկերները, այդ չի քո շրջապատը, քո միջավայրը այդ չի։ Հիմա Ռուսաստանը ինչ է առաջարկում, այն բանի դիմաց, որ մենք այդ զորքը չհանենք։ Բա դա էլ արի ասա տեսնենք, այ ընկեր, բա դեմոկրատական երկիր է, բա պետք է հաշվետու լինես։ Ինչ է Ռուսաստանը դրա դիմաց առաջարկում, ինչ է Թուրքիան եւ ՆԱՏՕ-ն առաջարկում, ինչպիսի երաշխիքների հիման վրա են դա առաջարկում։ Խոսա դրա մասին հասկանանք ինչ հիբրիդային պատերազմ։ Այդ հիբրիդային պատերազմ քո դեբիլներին էշի տեղ կդնես, որ կրթվելը հələ իրանց համար նորաձևություն է, կամած դառնում, հələ չգիտեն էլ դա ինչ է։ Մեզ կրթվածներիս պատասխան պետք է տաս։ Ինչի դիմաց ես տալիս ու ինչի հետ ես փոխում։ Ու Աստված մի արհսցե պարզվի, որ ըստեղ որևիցե բանակցություն չի եղել, ոնց թելադրել են ընենց արել ես։ Աստված մի արասցե պարզ։ Ես հասկանում եմ, որ հիմա այդ ալլում Ռուսաստան, Թուրքիա այդ զորքը տեղից հանելու խոսակցությունն է։ Ես դա հասկանում եմ։ Ռուսաստանը դրա համար իր քամակը ճողում է, ես դա էլ եմ հասկանում։ Որովհետև ինքը Արարատյան դաշտում Արաքսի ափին կանգնած է, հայտնվելու է Դաղստան չգիտեմ որտեղ։ Ես դա հասկանում եմ։ Այդ հիբրիդային պատերազմ խոսքը մի կողմ դիր, բուն առարկայական, ով ինչ է առաջարկում, ով ինչ է սպառնում։ Չինաստանի մասին էլ չեմ խոսի, ձեր թանկ խաթեր, պարոնայք իշխանավորներ, ձեր թանկ խաթեր, Չինաստանի տարբերակը չեմ քննարկի ստեղ։ Ինչպես ձեր թանկ խաթեր, Զանգեզուրի Միջանցքի հարցը հիմա չեմ քննարկում, կամ այսպես կոչված Զանգեզուրի Միջանցքի հարցը այստեղ չեմ քննարկում։ Ձեր թանկ խաթեր, ես թուրքական այցը, ունդեկի բլթիկները, էլի չանդրադարձա, էլի ձեր թանկ խաթեր։ Այս մի հարցին պատասխանեք։ Զորքերը հանելը 300 կիլոմետր ՆԱՏՕ-ի եւ Թուրքիայի առանձին շահառուներ են, բեռնաթափումը եւ Ռուսաստանին այստեղից Դաղստան ուղարկելը։ Ինչ գինա սրա դիմաց առաջարկում եւ ինչ սպառնալիքներ կան սրա հետ կապված։ Սա նստեք հայավարի ասեք, մարդավարի ասեք, հայերեն ասեք, մենք էլ հասկանանք։ Այդ հիբրիդային պատերազմ, եթե մամլո խոսնակին տես բաներով կչոլ մստես։ Այս հլը բժիշկ եմ, հա։
հələ պետական լծակներ ձեռս չկան, գաղտնի ինֆորմացիա չկա։ Այսքանը այն որ կրթված են, էլի արդեն կրթված են։ Այդ արդեն կրթվածները այսքանը հասկանում են, ընկեր ջան, պատասխան տուր։ Ոչ թե Միքայել Աջապահյանին կալանքի տար։ Ես հույս ունեի, համոզված էի, որ բաց ես թողելու։ Մանավանդ որ ասում էիր, բանա, մի ամիս, երկու ամիս կալանք կտա, առանց կնոջ ոնց է դիմանալու, այդ քո ինչ գործ առանց կնոջ ոնց է դիմանալու։ Առանց մուտի լովկի դու ոնց չես դիմանում։ Մարդիկ էլ կան առանց կնոջ չեն դիվանում, բայց այդ առանց կնոջ չդիմանը վատ բան չի։ Նորմալ է։ Նորմալ է։ Ուրիշ հարց եմ տալի։ Այ չի պատկերացնում, մոնոտ, ասի ոնց կա, դա արդեն ուղղորդում է, էլի, եւ որ ասես 1-2 ամիս կալանք կտան, վախենում են, դրա համար չեն գալիս։ Ես ասես կոնկրետ ուղղորդում է, որ դատա որ 1-2-3 ամիս կալանք կտաս։ Ուրեմն չի բռնի, էլի, հաստատ չի բռնի, այ մարդ։ Ոնց կարա այսքան իդիոտ լինի։ Վաղը քեզի որ դատենք, պարոն Փաշինյան, վաղը քեզ որ դատենք։ Այս օրը ու այս կետը հիշելու ենք, որ ստատուս ես գրել մարդուն 1-2-3 ամսով կալանքից վախում է ու այդ նույն բանը դատավորն արել է։ Դու դատավորի անելուց առաջ ես գրել։ Այս կետը քո մեղադրականում լինելու է։ Ու հիմա ժողովուրդ ջան, այս նարկի նախկին ներկա հիբրիդը մի հատ մուտանտ դարել է Անգելա ջաններից։ Մի տարի էլ պետք է համբերենք։ Այն ովքեր ասեն մի տարի հետո Հայաստան չի լինի, բան նրանք այդ նույն բանը ասում էին մի տարի առաջ, հետո ասում էին մի տարի առաջ ու դրանք միշտ այդ են ասում։ Ու փաստորեն Հայաստանը կա, ընդունենք գիտություն, թարսի պես, այսպես ասած, այդ կործանում գուժողների համար, թարսի պես Հայաստանը կա։ Ցանկացած պայմանագիր էլ կարելի է վերաստորագրել, ստորագրություն հետ կանչել եւ այլն։ Մեր մեծ խնդիրը մեր տգիտությունն է։ Մեր մեծ խնդիրը մեր միամտությունն է։ Մեր մեծ խնդիրը մեր ապաքաղաքական լինելն է։ Որպես ազգ մենք քաղաքական, որպես ազգ չկանք։ Մենք քաղաքական ազգ չենք։ Ահա մեր քաղաքական ազգ չլինելն է մեր խնդիրը, բայց կդառնանք։ Կդառնանք առաջն Աստված, կդառնանք։ Հիմա այս է մեծ խնդիրը, այ եթե սա չդառավ, թքած ենք, եթե սա դառավ, մենք դառնանք քաղաքական ազգ, ինչ այսպես կոչված դրություն ռասկլադել ըլնի, տակից դուրս ենք գալուս, ու գիտեք ինչ ձև ենք դուրս գալու, որպես չեմպիոն տարածաշրջանում, դուրս ենք գալու, էդի գիտությունն է ասում, էդ ես չեմ ասում, քաղաքագիտությունը տենց բան է, ասում է այս պարամետրերովները չեմպիոն են լինում, այդ գիտությունն է, էդի հաշվարկ է, էդի բարեմաղթանք չի, էմոցիա չի եւ այլն, գիտելիք է։ Հիմա ձեր ցավը տանեմ։ Ինչ եմ ուզում ասեմ։ Երկուսին էլ վատ աչքով նայեք, սրանց իրարից մի ջոգեք, սրանց այս ապականությունը շատ մի սևեռվեք սրա վրա, ինչ ալնելու, ոնց ալնելու, կորոշեք քաղաքականությամբ զբաղվել, լավ է լինելու։ Տղաներ եւ աղջիկներ, ընկերներ եւ ընկերուհիներ, քույրեր եւ եղբայրներ, կորոշեք քաղաքականությամբ զբաղվել, առանց ինչ որ մեկի բարձր հովանու, առանց Սերժի, առանց Քոչյանի, առանց Նիկոլի, առանց դաշտում եղած են մնացած հերոսակների։ Կորոշեք քաղաքականությամբ զբաղվել, լավ ալնելու, խելքի կտանք, այս երկիրը տեղը կգցենք։ Չեք որոշի, մնալու է քաղաքականությամբ սպառող, կողքից հանդիսատես, ոչինչ էլ չի լինելու, ավելի վատ ալնելու։ Նիկոլից ավելի վատն է գալու Նիկոլը գնաց։ Եթե դուք չխառնվեցիք։ Դետ էլ փողոց չափչփել չի։ Երկու բան կարդալա, իրար հետ կապեր պահելա, ընդհանուր գիտություն ձեռք բերելն է, համախմբելն է, ընտրություններին գնալ ընտրության։ Ընտրություններին գնալ ընտրության։ Այս ազգի արգանդը չի չորացել։ Պիտի կրկնեմ էլի վաղուց ասածս խոսքը։ Այսօրվա սերունդը դա Արցախյան պատերազմի ժամանակ ծնված մարդիկ են։ Դա Արցախյան հաղթանակը կերտած մարդիկ են։ Դա 80-ականների այս սերունդի զավակներն են, ովքեր անկախություն բերեցին այս երկրին։ Այսօրվա ապրողները այնպիսի տղամարդկանց, այնպիսի կանանց,
այնպիսի վեհանձն կերպարների, այնպիսի փորձություններ հաղթահարած մայրերի եւ հայրերի զավակներ են, այսօրվա ջահելությունը մենք, որ չի կարա այս սերունդը մի հրաշք չգործի, չի կարա այս սերունդը չճղի, սենց շեղում, բեկում չմտցնի, այս արատավոր ընթացքից մենք բեկվելու ենք, դուրս ենք գալուս, ու մենք դա կանենք, մեզ բերած հերերն ու մերերը այնպիսի փորձությունների միջով են անցել, այնպիսի փորձություններ են հաղթահարել, որ չի կարա նրանց ծնած, նրանց կերակրած, նրանց դաստիարակած սերունդը, նրանց զավակները, այս երգիրը մի հմայիչ, մի հոյակապ, մի բաղձալի հանգրվանի չհասցնեն։ Մնում է թքեք դրանց վրա, այդ մուտանտի վրա, որ կազմված է մի հատ հիբրիդից, նախկիներից ու ներկաներից բան, սենց այլասերված։ Սերված են, չէ, այլասերված են դրանք իրար հետ։ Թերևս այսքանը։ Թուրքիայի հետ էլ հարցերը կլուծենք, Ադրբեջանի հետ էլ, ռուսների հետ էլ, Ամերիկայի հետ էլ, Չինաստանի հետ էլ, Իրանի հետ էլ, սաղի հետ էլ հարցերներս կլուծենք, Եվրոպայի հետ էլ, Ֆրանսիայի հետ էլ։ Սաղի հետ էլ հարցերներս կլուծենք։ Բայց նախ պետք է մենք մեզ հետ մեր հարցը լուծենք։ Ինքներս մեզ հետ պետք է մեր հարցը բարձրացնենք ու դրա լուծումը տանք։ Այն մնացածը հետևանք է։ Թերևս այսքանը ձեր ցավը տանեմ։ Ցտեսություն, մի շնորհ հանդիպում։